Je vás bez interview a la Levoňany Head. Բարև ձեզ, այսօր VTV եթերում մեզ հյուրը երգչուհի Ալլա Լևոնյանը։ Եկան, եկան, մոգը ծարստեր։ Հարալո, հարալո։ Ոսկեթելով ծամած մարսել։ Հարալո, հարալո։ Գիր մարալո ծարն ու ջուղը։ Ինչ։ Գիր մարալո ծամն ու ջուղը։ Ա, ինչ։ Գիր մարալո ծարն ու ջուղը։ Հարալո, հարալո։ Բարև ձեզ։ Բարև ապեր։ Ալլա։ Աս ապեր։ Այդուք շատ հայրենասեր եք, ձեր կերպարով, ձեր երկերով, իսկ ինչու ձեր անունը հայկական չի, ասենք Ալլա։ Նե, Ալլա ինձ կարճ են ասում։ Իրականում իմ անունը Ալանդուղթա։ Հասկացա, իսկ ծնունդով որտեղից եք դուք։ Ալալատից։ Հասկացա, այդուք բարի կամքի դեսպանն եք Հայաստանում, դա նշանակում է, որ առաջին հերթին դուք ինքներդ պետք է լինեք շատ բարի։ Բա ոնց ապեր, մարդիկ պետք է բարի լինեն, այունակ ես վերջերս, մի քանի տարի առաջ էլի, նա տատիկ խնդրեց, որ փողոցը անցկացնեմ, Արարատից եկա Երևան, փողոցը անցկացրի, էլի գնացի հետ Արարատ ապեր։ Չալարեցիք։ Չալարեցի, այո։ Իսկ ուրիշ ինչով է դրսևորվում ձեր բարիությունը։ Ասեմ ապեր, մի ես վերջերս էլ ռեմոնտ էինք անում մեր տները, եկան բանվորները մի հինգ հոգի եկան ապեր, մեծ մարդիկ էին ապեր, մեղքս եկան ապեր, ասի դուք նստեք ես սաղ կանեմ, ովշեմ, մետ լախը, կավելը, գաշ կսելա, զամասկայա, պաբելկայա, սաղ մի ամսում արեցի, հետ մարդիկ էլ մի ամիս մնացի մեր տունը, կերցրի, պահեցի ռեմոնտի փողն էլ, տվեցի ասի գնացեք ապերներ։ Բարձա, իսկ կան էլի տենց դեպքեր ձեր կյանքում։ Հա, բավոց ապեր, այո, օրինակ վերջերս գնացել է խանութ ապեր, տեսա մարդ չկա, հերթ չկա, սպասեցի ինքան մարդիկ հավաքվեցին, հերթ առաջացավ, կանգնեցի ամենավերջում ապեր, սաղա իրանց հերթով առան, հերթ հասավ ինձ, առա ու գնացի ապեր։ Հասկացա, մենք գիտենք, որ դու գովազդում եք նկարվել։ Ապեր, այդ էլ եմ բարյություն արեց, հավը տանում, այդ գովազդը նկարեցինք, մի կոպեկ փող չուզեցի, այդ էլ ինչ կերանք երանք, ապեր։ Հասկացա, լավ, իսկ որ ջղայնանում եք, ինչ ա լինում։ Ապեր, ես չեմ ջղայնանում։ Դե չէ, տենց չի լինում, որտեվ յուրականչուր մարդ մեկա ջղայնանում է կյանքում։ Ապեր, ես չեմ ջղայնանում։ Դե չէ, չեմ հավատում, տենց չի կարա լինի։ Ապեր, ես չեմ ջղայնանում։ Ես ձեզ մեկա չեմ հավատում։ Լսի, ապեր, եթե մի հատ էլ այդ հարցը տաս, հետ սիրուն պուպուշ մռութը տարուն լվական եմ, ապերիկ, եղավ։ Եղավ, իսկ ինչ խորհուրդ կտաք մարդկանց։ Մարդկանց խորհուրդ կտա, որ բարի լինեն, ապեր, ասենք եթե բեյսբոլի խոսքի բիթերով պտի էլ է կռիվ անելու, այդ բեյսբոլի բիթի վրա բինդ պատատեք, նավսյակի յոդ ու ռևանոլ կսեք, նոր տվեք ծխեք իրար էլ է։ Հասկացա, լավ, իսկ համերգներից գոյացած հասույթը, ինչպես եք վարվում նրա հետ։ Իմ համերգներից գոյացած հասույթը տալիս եմ երեխաներին, իմ երեխաներին։ Հասկացա, իսկ ինչ նորություն ունեք մեզ համար։ Ապեր, նոր կլիպ ունեմ, Հոյնար երգի վրա կլիպ եմ նկարել, կարեք նայենք իրար հետ, ապեր։ Նայենք միասին, բոլորս նայենք։ Նայենք միասին, ապեր։ VTV եթերում Ալլա Լևոնյան, Հոյնար